Հարկային մարմնի կողմից ոլորտի հարկ վճարողների մասով իրականացվել են վերլուծություններ, չափագրումներ, նաև որոշ հարկ վճարողների մոտ ստուգումներ են իրականացվել, որոնց արդյունքներում հայտ են եկել խնդիրներ կապված թեր հայտարարագրումների իրացման շրջանառությունների կամ փաստաթղթավորման պահանջների չպահպանման հետ։ Այս դեպքում իրական ծավալները թաքցնելը անտեղի է համարում հարկային պետական ծառայության պետի տեղակալը, հիմնավորում է առանց այդ էլ տեղական հումքով հացի արտադրությունն Արցախում հարկվում է արտոնյալ ռեժիմով։ Տեղական ալյուրից արտադրված հացի հասույթը ազատված է ավելացված արժեքի հարկից։ Հարկային արտոնությունների արդյունքում հասույթում վճարած հարկերի տեսակարար կշռով հաց արտադրողները մի շարք այլ ոլորտների համեմատ շահեկան դիրքերում են։ Արայիկ Դոլուխանյանը ասացը թվերով է հիմնավորում, մեջբերելով հենց տնտեսվարողների տրամադրած թվերը։ Այսպես 2013 թվականի արդյունքներով ձերիս կողմից տրված հայտարարված ցուցանիշների համաձայն բացառապես հաց արտադրող տնտեսվարող սուբյեկտների հարկային բեռը տատանվում է 2.2%-ից մինչև 7.2%-ը, կամ միջին հաշվով այն կազմում է 4.5%։ Այլ կերպ ասած, միջին հաշվով հաց արտադրողների համար հարկային բեռը կազմում է հասույթի մոտ 4.5%-ը, և դա այն դեպքում, երբ ասենք շինարարների համար այդ ցուցանիշը 15-20%-ի միջակայքում է տատանվում, հաց արտադրողներն էլ իրենց խնդիրները չեն թաքցնում, համաձայն չեն հարկային ծառայության գնահատականին, թե 10-13% շահութաբերություն ունեն, վստահեցնում են 3-4%-ի միջակայքում է շահութաբերությունը, հարկային ծառայողները զգուշացնում են անկախ շահութաբերության մակարդակից փաստաթղթավորման պահանջները չկատարելը և իրական ծավալները թաքցնելը ստուգումների արդյունքում բացահայտվելու պարագայում տնտեսվարողի համար հարկային ավելի ծանր բեռ է նշանակելու։ Եվ քանի որ թաքցված ծավալները չի հիմնավորվում որպես տեղական հոնքից արտադրված հաց, ապա այն ծավալը լրիվությամբ հարկում է հալածած արժեքի հարկով 16-65%-ի չափով, բացի դրանից չի հիմնավորված ծախսերը եկամտը հարկն է, շահութակի մասով ծախսի դիտվում կամ անձեռնակատերը սոցվճար և եկամատահարկ առաջանում։ Պատկերացնում եք, ասում մի քանի անգամ, այն, որ ինքը բեռը ցույց պիտի տա, մի 4-5 անգամ ավելանում։ Իսկ որ ստուգումները կշարունակվեն, հարկային ծառայության ներկայացուցիչները չեն թաքցնում։ Ստուգումները կշարունակվեն ոչ միայն հացի արտադրության, այլ նաև այն ոլորտներում, որտեղ նկատվեն ռիսկային երևույթներ։ Զուգահեռաբար նաև այդ ոլորտների տնտեսվարողների հետ հանդիպումները կշարունակվեն, խնդիրը դրված ոչ միայն կարգազանցներին ի հայտ բերել, այլև խախտումներին նպաստող պայմանների դեմ պայքարել։ Նոր Հովսեփյան, Աշոտ Գասպարյան, օր